Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը իր աշխատասենյակում ընդունել է վանաձորցի օլիմպիականներին։ Հերմինե Յավերյանի ռեպորտաժը։ 2016 թվականի օլիմպիական խաղերը 31-րդ ամառային խաղերն են այս տարի կանցկացվում Ռիոյում։ Խաղերի բացման պաշտոնական արարողությունը կկայանա օգոստոսի 5-ին Ռիոյի լեգենդար մարականն ամարզադաշտում։ Օգոստոսի 5-ից 21-ը 17 օրերի ընթացքում աշխարհի 205 երկրներից մոտ 10,500 մարզիկներ կմրցեն 306 մեդալների հավաքածուների համար։ Մեդալների հետևից խաղերին մեկնում են նաև վանաձորցի երկու մարզիկներ։ Դրանք են 400 մետր արգելավազքում վազորդ Լիլիթ Հարությունյանը և հեռացատկոտ Գոր Ներկարարյանը։ Օլիմպիական մարզիկներին մեկնումից առաջ իր աշխատասենյակում ընդունեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Վերջինս նախ ծանոթացավ մարզիկների դրամադրվածությանն, ապա պատրաստվածության մակարդակին։ Ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետի և մարզիչների դրական արձագանքը լսելուց հետո քաղաքապետը հաջողություն և հաղթանակ մաղթեց մեր մարզիկներին։ Շատ ուրախ եմ և շատ հպարտ եմ, որ մասնակցել եմ օլիմպիական խաղերի։ Դե կողքիդ կան նենց մարդիկ, որ ոգևորում են քեզ, բնական ա սպորտսմենին դա ավելի դուխ ա տալի, այդպես ասած, ոգևորում ա։ Օլիմպիական խաղերի մասնակցությունը որքան տպավորիչ, այնքան էլ պարտավորեցնող է, համոզված են մարզիկները, այնպես որ պատրաստ են խաղերին լավագույնս ներկայանալու։ Պատրաստվում ենք շատ լավ, մինչև այսա լավ վնասվածներ, հիմա պարտավորով վնասվածներ չկա, այն ամեն ինչ նորմալ է։ 400 արգելավազքային ձևը ճիշտ է, շատ դժվար է, բայց կփորձեմ, որ այնտեղ ինձ լավ ցուցադրել եւ բարձր արդյունքով վերադառնալ։ Լավագույնի ակնկալիքներ ու բարելուներ նաեւ Գևորգ Մացակյանը։ Վերջինս հիշեց, վերջին անգամ Վանաձորի մարզիկներից Հրաչիկ Ջավախյանը մասնակցել օլիմպիական խաղերին, վերադարձել է բրոնզե մեդալով։ Վերջին անգամ չեմ ուզում նշել, որովհետեւ ցանկանում եմ, որ ամեն տարի ել ունենանք, մենք յուրաքանչյուր օլիմպիադայի ունենանք օլիմպիական մասնակիցներ։ Մի ուրախալի լուր ասեմ, Եվրոպայի բրոնզե մեդալակիր ունեցանք, մեր Մհեր Մարկոսյանը, Ազատ Ամբշամարտիկ, իսկ այսօրվա առիթը հիմնականում մեր օլիմպիականներին քաղաքապետը ընդունեց, բարի ճանապարհ մաղթեց, հաջողություններ մաղթեց, որը նույնպես մենք ենք մաղթում մեր օլիմպիականներին, ցանկանանք մեր մարզիկներին հաջողություն, Ռիոյում թող մեր Վանաձորի մարզիկները փայլեն, վերադառնան մեդալներով։ Շնորհակալություն նրանց մարզիչներին, որ օր ու գիշեր հետևել են մեր մարզիկներին, սատարել են ամենաչով։ Շնորհակալություն քաղաքապետին, որ միշտ ուշադրության կենտրոնում է պահում մեր մարզիկներին։ Հույսով ենք վերադարձից, հաջող վերադարձից հետո իրենց արդյունքները մենք կգնահատենք համապատասխան ձևով։ Շարունակում ենք թողարկումը։ Մարզկենտրոն Վանաձորում 12 ընտանիք տոնել է բնակարանամուտ, հոգևորականը կատարել է տնօրինակի արարողություն։ Մանրամասները ռեպորտաժում։ Ավարտին մոտեցավ Արդա բարեգործական հիմնադրամի Ֆուլեր տնաշինական կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ վագոն տնակներում բնակվող վանաձորցիների համար բնակարանների կառուցման ծրագիրը։ Այս տարի նրանց էր միացել նաև կամրջակ կազմակերպությունը։ Ծրագրի 5-րդ փուլի ավարտին բնակարանամուտի արարողությունն էր, բայց նախ ամփոփում են կատարած աշխատանքները։ Շնորհակալություն հայտնում մարդասիրական գործում ներդրում ունեցած անձանց և կազմակերպություններին, հայ համար տուն ու փոքրիկ օջախ կառուցելու համար, ապա անցնում բուն արարողությանը։ Տարոն 3 թաղամասում կառուցված թվով 12 սենյականոց բնակարանների վիճակահանությունը կատարվում է 2 փուլով։ Սկզբում ընտրության հերթի, հետո էլ բնակարանի համար են ընտրություն կատարում։ Կազմակերպիչները հուսադրելով նշում են, ամենից դժվարը բնակարանների տերերի ընտրությունն է եղել։ Բնակարանների համար վիճակահանությունն առաջինը իրականացնելու իրավունքը ստանում է Ալվար Սահակյանը։ 5-րդ բնակարանն արդեն նրան է պատկանում։ Բնակարան ստանալու իր հերթին սպասել է դեռ երկրաշարժից առաջ։ Շուրջ 28 տարի տնակային պայմաններում ապրելուց հետո էլ կինը հույսը չի կտրել։ Հեռուստատեսության պատահաբար լսել է դիմումների հավաքագրման և բնակարան ստանալու հնարավորության մասին ու որոշել է դիմել։ Հիմա համոզված ասում է՝ աստծո կամքն էր։ Գնացի ու դիմումը գրեցի, բայց անհույս։ Կարելի ասել, անհույս դիմումը գրեցի, եկատուն մի ընթացք հետո մեկ էլ պատահական Ազարյան Ջիվանը զանգահարեց, որ գալիս ենք ձեր տնակը, որ կողմով կանք, ոնց կանք, բացատրեցի, ես աշխատանքի էի գտնվում։ Իրանք եկել էին հենց առաջի ստուգումը, որ եկել էին, այդ քանդիմումների մեջ իմ բնակարան են եկել։ Չէի պատկերացնում, այսօր նոր արդեն հավատում եմ, որ իրոք ստացել եմ ու շնորհակալ եմ բոլորից, բոլոր նրանք, ովքեր որ ներդրում են լարել, իրանց լուման դրել են մեզ համար, այսօր ձեզանից էլ, բոլորից էր, բոլորից շատ շնորհակալ եմ ու Աստված թող բոլորի նպատակները կատարի։
Միջազգային պաշտոնական մասում, ինչ բնակարաններ տեղափոխվել է, ծրագրի ներկայացուցիչները մասնակիցներին նվիրեցին Աստվածաշունչ, ապա տեղափոխվեցին բնակարաններ, բնակարանամուտ տնօրենիքի արարողությամբ, հուսալով, որ Աստուօրոշնությունը հայ այս աճող օջախներում կմնա ընդմիշտ։ 1 2 3 Հայրներ, որ երեխաներս սուրբ երեցյալ ու իհեսթարհայություն քո երեցին կամքով, որպես երկինը դերգի, ըստ մեր հանապազորդում ես այսօր եւ քոնս սպառնիսմել, որպես եւ մենք ողջ մերոց պարտական եւ մի տարել մեզ դիպոսիտյուն, այդ պրկյանս մեզի չար, մի քոյարկայություն եւ զորություն եւ հարդ ավիտիազին, ամեն։ Հալելույա, հալելույա, օրնև թի եվ դրպելտի, Ճիշտն ասած, հիմա շատ ուրախ եմ։ Այս հնարավորության համար շնորհակալ եմ Աստծուց, շնորհակալ եմ նաև այս կազմակերպիչներից, բոլոր աշխատողներից, որ այս հնարավորությունը ձեռնվեց, և նաև կցանկանամ, որ այն մարդիկ, ովքեր չունեն, սրա կարիք ունեն, այս ուրախությունը իրանց բնակարան ունենի նույնպես։ Շատ կարևոր է, որ ընտանիքը բարեկեցիկ պայմաններում ապրի, սա բոլոր ընտանիքների կարիքն է։ Տղաս այսօր բնակարան ստացավ, 28 տարի տնակային ավանում ապրելով, այսօր ոտ դրեցինք այսպես հարմարավետ ընտիր բնակարանը։ Գոհ շնորհակալ ենք Աստված պահապան իրանց, որ կարողանում են այսպիսի լավ գործեր կատարել մեր հայ ազգի համար։ Habitat for Humanity կամ Fullerton աշինական կենտրոնի արդաբարեգործական հիմնադրամի եւ Վանաձորի քաղաքապետարանի միջև 2006-ին կնքվեց ուշագիր համաձայն, որի Վանաձորում պետք է կառուցվեր 96 բնակարան, 68-ն արդեն գտել է իր ոչ աղետի հետևանքով տնակներում ապրած տերերին, առջևում եւս 28 բնակարանի կառուցում է նախատեսվում։ Շատ ուրախ օր է, շատ հաճելի է, որ մենք մեր քաղաքացիներին, համակաղաքացիներին, որոնք երբևէ տուն չեն ունեցել, մենք տուն ենք նվիրում իհարկե մեր Սփյուռքի աջակցությամբ, առանց պետական աջակցության Վանաձոր համայնքում կառուցվել է Արդա թաղամասը իր 68 բնակարաններով, և կողքը երկու շենքեր են, որը նույնպես բարեգործական հասարակական կազմակերպության և քաղաքապետարանի կողմից է կառուցվել, 32, այսինքն մենք 100 բնակարան այս թաղամասում արդեն կառուցել ենք։ Բնակարանների ծրագրի մասնակիցներին կտրվի ջրատաքացուցիչ, գազօջախ և խոհանոցային կահույք։ Միլերտ Վուլերին նվիրված հիշատակի կառույցը միջոցառման համար Վանաձոր ժամանած միջազգային կամավորների թիմը հետագա աշխատանքներ կիրականացնի բնակարաններում, իսկ մինչ այդ կամավորներն իրենց հարազատ լեզուներով բարի գալուստ են ասում 12 բնակարանների տերերին։ Հերմինե Յավերյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ռուսաստանաբնակ երկու հայուհի ցուցահանդեսով հանդես են եկել Լոռու մարզում, մեկ կտավ էլ նվիրել են Վանաձորի կերպարվեստի թանգարանին։ Վաչե Մատինյանն է մանրամասնում։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում կայացավ Ռուսաստանի Դաշնությունում բնակվող և ստեղծագործող հայ նկարչուհիների ցուցահանդեսը։ Վերադաս խորագիրը կրող ցուցահանդեսը Հայաստանում ներկայացվել է Երևանում, Սիսիանում, Գորիսում, հերթական կանգառը Լոռու մարզ կենտրոնն է։ Նելի Դանելյանն ու Աստղիկ Հակոբյանը նկարչությամբ սկսել են զբաղվել դեռ մանուկ-հասակից, ապրել են Հայաստանում և ինչ-ինչ պայմանների պատճառով տեղափոխվել են Ռուսաստան։ Նկարչուհիները Ռուսաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի, իսկ Նելին նաև Հայաստանի նկարիչների միության անդամ է։ Ցուցադրությանը ներկայացված է ավելի քան 50 կտավ։ Աստղիկ Հակոբյանը ներկայացրել է իր հյուղաներկերով աշխատանքները, որոնց մեջ պատկերված էին կնոջ զգացմունքները, իսկ Նելի Դանելյանը լոռեցիների ներկայացրեց իր հեղինակային ոճով ստեղծագործությունները, որոնք հիմնականում հոգևոր կյանքն են ներկայացնում։ Մի փոքր անկեղծանամ, քանի որ կերպարները ես տեսնում եմ երազում, ստանալով անմիջապես արթնանում և տալիս եմ թղթին, այնուհետև ընտրելով նյութը, այս դեպքում դա մետաքսն է,
Նկարելու ընթացքում պարզվեց, որ ես ստեղծել եմ նոր ոճ, դա կոչվում է ֆակտուրային բացիկ, ասեմ, որ հիմնավորված է Ռուսաստանի նկարիչների միությունում և դա անպայման պետք է գրանցվի կակ որպես հեղինակային տեխնիկա։ Կբացեմ ձեզ փոքրիկ գաղտնիք, ես ամենտեղ նկարում եմ ինձ, իմ հոգեվիճակը, այդ պահին ինչ եմ ապրել, ինչպիսին է եղել դրամադրությունս, դա ես փոխանցում եմ կտավին։ Տեր Վահան Քահանազարյանի խոսքով նման ցուցադրությունները շատ կարևոր են և մեծ նշանակություն ունեն Սփյուռքում բնակվող հայ նկարիչների համար։ Վերջինս գոնե այս կերպ կարողանում են վերադառնալ հայրենիք և գուցե մի օր էլ կվերադառնան, բայց մնալու և այստեղ ստեղծագործելու նպատակով։ Նկարչուհիները հեռվում ապրելով, թե պատերազմը, թե հոգսերը հայրենիքի, հայրենիքում եղած ժամանակաշրջանում նրանց տպավորությունները ամբողջությամբ դրոշմել են իրենց ստեղծագործությունների վրա, այսօր փորձում են տվյալ դեպքում շրջագայելով Հայաստանի տարբեր քաղաքներում, ներկայանալով և իրենք ներկա լինելով Հայաստանի տվյալ դեպքում։ Սա երկուստեք մխիթարող, երկուստեք զորացնող և բնական է ամենակարևորը այն կապերն են, որոնք այնքան շատ անհրաժեշտ են մշտական լինելու համար արվեստի ոճում։ Նկարչուհիները պատահական չեն ընտրել ցուցահանդեսի շարքի թեման. «Վերադարձ նշանակում է լինել քո հայրենիքում», նշում են նրանք։ Վերջին ամիսներին Հայաստանում և Ղարաբաղում տեղի ունեցածը մեծ ազդեցություն է թողել նկարչուհիների վրա։ Նրանք այդ օրերին որոշել են վերադառնալ և իրենց ցուցահանդեսներով և նկարների վաճառքով օգնեն քարոյա մարտերում զոհված հերոսների ընտանիքներին և վիրավորներին։ Ցուցահանդեսների այս շարքով, որը սկսեցինք բարեգործական ցուցահանդեսից, որ արդեն բացման ժամանակ ես ասեցի, փորձեցինք փոքրինք օգնություն ցույց տալ Շանթ Ղազարյանին, որի առջև ես խոնարհվում եմ, ինքը հերոսը։ Ցուցահանդեսը տևեց մեկ օր, որի ընթացքում Վանաձոր կերպարվեստի թանգարանին նվիրվեց նկարիչների մեկական կտավ։ Հաջորդ ցուցահանդեսները նախատեսվում են Գյումրիում, Ծաղկաձորում, իսկ վերջինը կկայանա Օշականում, որտեղ համայնքին կնվիրաբերվի նկարչուհիների բոլոր կտավները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի ցտեսություն։Մարով ձեզ եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 24 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 18, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 13, ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 17, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 16, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Երևանում գիշերը կանխատեսվում է 22, ցերեկը մինչև 34 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը հուլիսի 24-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան, օդի ջերմաստիճանի նվազում է սպասվում 5-ից 7 աստիճանով։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։